Ինչ ա եղել, ինչ նախնական տեղեկություն կարող եք հաղորդել պարոն Արոնյան։ 1443-ին քաղաքացիներից ահազանգ է ստացվել, որ Ռեգունի պլազայում զինված անցկա։ Դեպքի վայրը ժամանել տարբեր իրավապահպանության ներկայացուցիչներ, ոստիկանության տարբեր ծառայողներ, ծառայողներ, համապատասխան գործողություններ են իրականացվում այս պահին այլ մանրամասներ։ Կրակոցներ են եղել, ինչ որ մարդիկ վնասվողներ, դուժողներ կան, թե ոչ։ Բոլոր անգամանքներն այս պահին ստուգվում են։ Նախնական տեղեկություններ դժվարացներ կան, ի՞նչ։ Դժվարացներ կան գրակոցներ։ Ըստ նախնական տեղեկությունների ոչ, բայց ստուգվում են, բոլոր անգամանքները կստուգվեն եւ ավելի ուշ ձեզ ավել մասնակցի։ Զինված անձը 1 հոգի է, զինված անձ։ Նախնականով, ինչ ասում եմ, նախնականը այո։ Իսկ որ հարկում է, որ բաժնում է, որտեղ է։ Դրանք պատասխանել մանրամասները քիչ ավելի։ Շենքի ներսում, այսինքն գրակոցներ։ Ու ուշ միացավ, նորից ասեմ, 1443 մի քանի քաղաքացու ծահազանգ է ստացվել ոստիկանություն, որ զինված անցկա Երևանի պլազայում։ Անմիջապես դեպքի վայրի ժամանակ ոստիկանության տարբեր ստորաբաժանման ծառայողներ, այստեղ են նաև իրավապահ այլ կառույցի ներկայացուցիչներ, ոստիկանության ղեկավար կազմը, համապատասխան գործողություններ են իրականացվում։ Հանգամանքները կպարզվեն եւ լրացուցիչ դրսից կտեղեկացնեն։ Շնորհակալություն։ Այսինքն այս պայն դեռ գործողություն է իրականանում, դեռ չի ավարտվել վնասազերծումը։